Eu vreau să spun bazmațu. Ոչ, շարունակում ենք աշխատել ուղիղ, եթե ինչ որ բան ունեիք փոխանցելու, պարոն Սավիյան, ինչ որ բան ունեիք, ասում եմ, բարձ է արդեն։ Շնորհակալություն, որ հետևում եք մեզ, ես եթե Անժելա Թովմասյան, իմ հյուրն է պարոն Իսագուլյան, ասեմ, պարոն Իսագուլյան շատ հաճախ գրում են, ուր է պարոն Իսագուլյանը, պարոն Իսագուլյանը բարձ է, բայց ոչ այդ հաճախականությամբ, իդեպ լայվ նյուզով գրեթե օրում է, գրեթե ամեն օր եթերում է, բայց ես սիրում եմ, որ այստեղ լինեք, էլի պաստորեն մեր հետևորդները։ Երևի չգիտեմ, հարցրել եք հետևել թե ոչ, պարոն Իսագուլյան, բայց արդեն այսօր ամբողջ օրը այս պատտվում է, երևի ճիշտ կլի սրանից սկսել։ Վարչապետի աթոռը զբաղեցնող անձիտիկինը գրել է իր ինֆորմացիաները։ Չգրե։ Իր թերթում կայքում գրել է իբրև թե ըստ եսիմի աղբյուրների։ Հավաստի աղբյուրների։ Բայց ով է գրում, ինչ աղբյուրներ, ուրեմն վերնագիրը լսեք։ Իգիտություն վերապար հայրապետի երեք նախագահների և փորձագիտական հանրությանը, ինչ է ուզում Ադրբեջանը։ Ծանոթացել եք թեր գլխավոր կետերը մեջ բերում անում։ Չես չեմ ենք արդացել։ Ահա, ինչ է ուզում Ադրբեջանը, Նիկոլն ասվա, թե ինչ ամեզից ուզում Ադրբեջանը, գիտեք Լևոն Տեր-Պետրոսյան առաջ եկավ, հանճարեղ է, չէ, Չակերտավոր, ասում է, մենք չգիտենք ինչ են ուզում, մենք չգիտենք ինչ է տալու, բայց քանի որ դեց հավաքվել եք, եկեք ազգովի բոլոր նախագահները հատկապես ստորագրեք, եղած չեղածը տանք։ Հզոր է, չէ, բայց չգիտենք ինչ է։ Հիմա այս մարդիկ ասում են, դե լավ, դե քանի որ այս մարդ իր վրա վերցրեց, ասես պետք է ամեն ինչ եկեք պայմանավորվենք տանք, չնայած երկրորդ նախագահը անդրադարձավ, ես սպասում եմ, որ առաջիկա վստահ երրորդ նախագահն եք խոսի։ Լավ ասես, չէ, երկրորդ նախագահին մարդիկ սովորաբար միավորվում են հաղթելու շուրջ, չէ, բայց որ միավոր են գնա կապիտուլացիայի երկիրը հանձնելու, այս արդեն նորից հատուկ բարևներ ձեզ Լևոն Տեր-Պետրոսյան։ Պաստորեն, այստեղ էլ եք դուք բացառեք, պետք է միավորվել, հանձնվելու, կապիտուլացիայի ստորանալու, սպանվելու դրա շուրջ։ Չէ՞ սենց բաները լա դինում։ Սենցեք բացառեք, այնքան սիրում է, էլի, բացառեկության մանիայում մնա։ Եվ այսպես, ինչ են գրում։ Միջազգային եւ տարածաշրջանային լարվածության պայմաններում հաճախ իսկապես դժվար է գույքագրել, լսեք բառը, Հայաստանից Ադրբեջանի կոնկրետ պահանջները, բայց եթե գնանք գույքագրման ճանապարհով կարող ենք ասել, որ Ադրբեջանը Հայաստանից ունի 5 հիմնական պահանջ, դրանք հետևյալն են։ Հայրենիքի մասին խոսում են գույքագրել բառով։ Լավ է, պարոն Իսագուլյան, լավ է։ ԼՂ պաշտպանության բանակի, եկեք ես Արցախ ասեմ, էլի։ Արցախի պաշտպանության բանակի լուծարում, առաջին կետ։ Փայլուն իրականացրեց, չէ՞ ոնց որ։ Արցախի ճանաչում Ադրբեջանի կազմում առանց որևէ նույնիսկ ինքնավար կարգավիճակի, այսինքն զրո կարգավիճակով։ Միջանցք Հայաստանի տարածքով։ Սահմանագծման եւ սահմանազատման գործընթաց 1919 թվականի 20 թվականի քարտեզներով առայժմ հայտնի չէ, թե կոնկրետ որ քարտեզների մասին է խոսքը։ Անհետ կորած ադրբեջանցիների ճակատագրի պարզաբանում հնարավոր է հետագայում Հայաստանի պատերազմական հանցագործության մեջ մեղադրելու միտումով։ Էս էլ վրեն դնի։ Պետք է հաշվի առնել, որ վերը նշված հարցերը թվարկված են ըստ սանդրիչ գործողությունների հնարավորության, թե որքանով դրանք կարող են Ադրբեջանի կողմից օգտագործվել Հայաստանի դեմ նոր ռազմավարական սադրակներ կազմակերպելու համար։ Էս էլ վախեցնելու բանն է, եթե հանկարծ չէ, տեսեք ինչ կանի։ Սա նշանակում է, որ Ադրբեջանի հետ համապարփակ խաղաղության հասնելու համար պետք է հասցեագրել այս հարցերը։ Հասցեագրել տվյալ դեպքում շարունակել պահանջները, կամ գտնել փողզիչում կամ Ադրբեջանի ստիպել համոզել հրաժարել այդ պահանջներից կամ գտնել այլ տարբերակ։ Այս հրապարակումը կարելի համարել նաև լսեցիստը։ Պատասխան Լևոն Տեր-Պետրոսյանին այն պնդմանը, թե իրենք չունեն ամբողջական տեղեկատվություն բանակցային գործընթացների մասին։ Հաջորդիվ կանդրադառնանք հարցին, թե ինչ է ուզում Ռուսաստանը, ԱՄՆ-ն, Իրանը, ԵՄՆ-ը։ Հանճարեղ ասված, հանճարեղ։ Էրատոն բացահայտում է ամուսնու իրական պայմանավորվածությունները Ալիևի հետ։ Գիտե աշխարհում ամենա վտանգավոր զինվորը դա մահից վախեցող զինվորն է։ Մահից վախեցող զինվորը երբեք հաղթանակ կերել չի կարող։ Այդ չի նշանակում, որ զինվորը պետք է կյանքը չսիրի, որտեղ կյանքը չսիրող զինվորը հայրենիք չունի։ Եթե զինվորը հայրենիք ունի, նշանակում է ինք հայլևս մահից չվարը։ Սրանք թվում է, թե իրար հակասող, բայց կրոյց եմ գրկնում։ Պատերազմում հաղթող չի կարող են զինվորը, որ մահից վախենում է։ Եվ նա, ով կյանքը չի սիրում,
հայրենիք չի։ Սա իրար հակադրվող բաներ չեն։ Հիմա Նիկոլով է, վախկոտ, վախկոտ կենթանի։ Բարիս ամենաիսկական իմաստով։ Ինքան է վախկոտ, որ պատրաստ է ամեն ինչ տալ մենակ ինքը։ Շրակ, գիտեք, տարօրինակ երևույթներ են եւ հիմա իրա կինը Հերատոն բացահայտում է, թե ամբողջ ինչ են ուզում։ Մեզ էլ ցավոք սրտի, ես երբեք քիչ չեմ տվել, որ ինդերգրացիան առաջին նախարար Լևոն Տեր-Պետրոսյանի հարցերին բացասական բաներ ասել։ Բայց ես այն բարական եմ, որ Լևոն Տեր-Պետրոսյանը մռազմացիկ բանի մեջ եւ ուզում էր, տեսեք, հաղթող նախագանների անչել իր ամոտ գնալ ստորագրել կապիտուլացիայի հաստատու, որ հետո ինքը ասել, որ հիշում եք 97 թվականին ես պատերազմի խաղաղությունը գաղափարով եկա, այդ ուղիղ մոտարապես 25 տարի հետո այն նախագանները, ովքեր ամեն անձի կողմից մերժել էին, եկան ու մեզ համաձայնվեցին, որ ես այն ժամանակ չի։ Բարոյն Սաբլյան, քանի որ դուք ավելին քան ամեն ինչի տիրապետում եք, ես ուզում եմ հարցը ձեզ տալ. Ինչու 94 թվականի Բիշկեկում կապիտուլացված, հանձնված Ադրբեջան, դե թող հարցը լուծեր, ի՞նչ է գցում ես նախագահների վրա։ Հիմա տեղել տեսեք, էլի 3 ստորագրություն կա։ Հա։ Որտեղ ստորագրություն ցավոք սրտի դրած մարդկանց խնդիրը այսօր մի քիչ այլ կերպ է։ Լևոն Տեր-Պետրոսյանը դեռ որևէ դերակատարում որպես այդպեսի չի ունեցել։ Տեսեք, ես միշտ հակառակն եմ ասել, չէ՞, բայց եթե չլիներ իր այս վերջին հարցազրույցը, գուցե ես մնայի այն տեսակետին չնայած, որ չեմ կրկնում։ Ես չէի ցանկանում, որ մարդու հրաժարական է տվել անուն նրա, որ իրավիճակը ավելի չբարթանա, չնայած պարտադրանքի տակ է հրաժարական տվել։ Այդ դե տասեք է, ոչ թե պարտադրանքով արել։ Հիմա ես ու եմ 93 թվականի իմ հայտի ելույթը Վանաձորում, դրա մասին շատ լավ գիտի Արամ Աբրամյան, առավոտ թերթի գլխավոր խմբագիրը, եւ երբեք չի մոռանում այդ ծառերից կախելու հայտի թեզի վերաբերյալ անդադ մատնանշել։ Ես այն ժամանակ Վանաձորում իմ ելույթներից մեկի ժամանակ, որի համար հետո գործարուցվեց, հետո այդ գործը, երբ որ ասում էի, որ շնորհակալ եմ վանաձորցիներից, որ այս ծառերը չեն կտրել, որովհետև այդ ծառերից պետք է կախվել մարդկանց, ովքեր պարտողականության տրամադրություններ ունեն, այսինքն ՀՀՇ-ը վերնախավի։ Հիմա տեսեք, բայց ժամանակի ընթացքում, քանի որ ինքը 98 թվականին հրաժարական տվեց գնաց, ես փորձում եմ իր բոլոր այդ սև գործերը մի կողմ դնել, ասել, որ այդ մարդը բոլոր դեպքերում հրաժարական է տվել, գնացել է թույլ տալով մյուսներին, բայց պարզվում է, չէ, հրաժարական տվել, գնացել է, թաքնվել է ինչ որտեղ, որ տարիներ հետո դուրս գա ու իլուր աշխարհին երազել է գուցե դրա մասին պարտության, դրա համար գուցե իր հոգեզավակը եկավ իշխանության, գուցե էլ ինչ-որ ուժեր են աշխեր բաց, տեսեք այդ կեղտոտ սև թուղթը հանելա այս տարաբանից տակից հանելա, պատկերացնում եք, իդե ձեզ էլ հիշեցնեմ, հիշում եք Ռոբերտ Քոչարյանի գրքի մեջ կա, ասում ավ ինչ որ քայլում էինք, ինչ որ բան էինք խոսում Լևոն Տեր-Պետրոսյանի հետ, հիշում եք, աստվածոցական բանից մի հատ գրքի կանեց, ինչ որ բան հիշեց, հա հիշաչար մարդ է, բոլորս վատ բաները, դու պատկերացնում ասենք Սեթրակյան Վալոդը Փիփրուշի տղեն, ինձ ասելա սենց մի բան, ես Լևոն, պատկերացնում եմ դեպքում իմ մասին ինչ էր գրած։ Էսինչ ու հետո հանում, հա, այս մարդը, դուք պատկերացեք, ինչ ատելություն Արցախի արցախցիների նկատմամբ, որտեղից է հանել այդ գրքույկը այսօր Սև թուղթը, պատկերացնիք Երջանիկը Սև թուղթներ է վերել Հայաստանի, կապիտուլյացիան վատ բան չի, թուղթ, որը ինքը դեղ, կապիտուլյացիան լավ բան այն չան է, 5+1-ի պարագայով ցույց չի տվել, որ հանդիպել են ուրեմն ինքը, Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը, Վախո Սահակյանը, Արկադի Ղուկասյանը եւ Վիապար Հայրապետը, ինքը դες փաստաթուղթ կամ թուղթ հայտարարության տեքստ, որը մեկին չի ցուցադրել, դե լավ, Աստված իրանց հետ, ես չեմ կարծում, չի Աստված իսկապես, Սատանան իրանց հետ, Աստված էլ վախենում է իրանց հետ, ի՞նչ Սատանան, Աստված դատաստան անի, ուղարկի Սատանայի, Աստծո հարցերը վաղուց լուծել են իրանք, Սատանայի հետ արդեն գործում են, չէ, չէ, իրանք որ Աստված ունեն այն էսպիսի բան կան, Աստված չունեն, բայց Աստծո հարց լուծել են, իրանք ներսում են լուծել, վերջին դատաստանը Աստված է, ներսում լուծել են իրանք, եւ այդ դատաստանին իրանք շատ դաժան ճակատագիր են ունենալու, են հավեր ատամների կրճտոտ ու ցավեր,
Հաստված իրանց հետ։ Բոլոր դեպքերում հիմա տեսեք, այս 5 կետերը, որ հիմա նշում է Ռատոն, շատ հետաքրքիր է։ Ոչ մի նոր բան չկա, է։ Ես միշտ ասում եմ, որ Բարմիսար Գուլյան թիվ հետ տան, մի հատ կենտրոն հեռուստաընկերություն խնդրում եմ, էլի։ Հետ տվեք YouTube-ում կա այդ հաղորդումները, ես այդ ընթացքում 3 անգամ ձեզ հրավիրել եմ, այս ազգակործան պատրաստների իշխանության գալուց հետո։ Ինչ ասել եք այդ արկետ արեցին։ Իրանքում փողերով էին իշխանում։ 18-ին ինչ ասել եք։ Կետ արկետ արվեց։ Որտեղ իրանք եկել էին այդ նույն ազերիների ու թուրքերի փողերով իշխանության։ Ում ասում են, ով վճարում են, այլ պատվիրում է, եւ իրանք պատվիրված են։ Գիտեք ինչ, ամբողջ ողբերգությունը կայանում է հետեւյալում։ Ես դրա մասին պետք է ասեմ, էլի։ Երբ որ ես 18 թվականից հայտարարեցի, թե ինչ փողերով են սրանք իշխանության գալի, դա ուներ իր հստակ աղբյուրները որոշակի առումով, եւ ինձ համար ցավալին են չի, որ այս մարդիկ իշխանության եկան։ Ցավալին են է, որ նրանք ովքեր գիտեին դրա մասին, լրացին։ Եթե ես մի հատ եկախտիկ բացահայտեմ, այս ամեն ինչի մասին դեռ նախկին իշխանությունների ժամանակ մենք առանձնազրույց ենք ունեցել, դուք դեռ այդ ժամանակ էիք ասում, որ այսպիսի վտանգավոր բանա մեր գլխին գալու։ Հիմա եւ տեսեք իրան ժամանակի ընթացքում 12-13 թվականին ասում եք, որ եւ ժամանակի ընթացքում տեսեք ինչ հետաքրքիր է, որ իրանք կարողանում են 1-1 մեկուսացնել, չեզոքացնել, զրոյացնել բոլոր այն մարդկանց, ովքեր դրանց վերաբերյալ կարող է իրենց ուրեմն ցուցմունքը տան, իրենց տեսակետը հայտնել, իրականությունը բացահայտել։ Հիմա հերթով անդրադառնանք այդ կետերին։ Խնդրում եմ, դուք առաջի կետը։ Բանակը չլինի։ Բանակի լուծարում։ Ցավոք սրտի այդ հարցը, Անժելա ջան, շատ լուրջ դրված է Արցախում։ Հիմա ես մի բան կասեմ, ես խնդրում եմ բոլորը, ինձ լսողները հասկանան, էլի։ Ես մենք չի որ որևէ ժամանակ եթե ինչ որ միտք արտահայտում եմ, այդ մտքի հետ կապված որոշակի ենթատեքստ գոյություն ունի։ 18 թվականից հետո մենք Արցախում անցանք որոշակի քաղաքական ուղղվածության, հավատալով մեր որոշ ընկերների, դրա համար շատ բաներ արեցինք, շատերի հետ կրվեցինք, շատերի հետ շնամացանք եւ այլ եւ այլը, բայց ժամանակը կարծեք այնպիսին էր, որ մեզ Արցախում պետք էր մարդ, որը կարող է հստակ հակադրվել հայաստանյան գործող իշխանություններին, ցույց տալու համար այն երևույթների զարգացումը, որոնք զարգացան։ Այն ժամանակ բոլոր ինձին չէին բացատրում։ Բոլորի մեջ կարող եք բոլորին ներառել։ Հասկանալի։ Նախագաններից մինչև ամենավերջին փորձեր, ինձ ասում էին Գառնի, եթե Արցախում Աստված մի արասի Նիկոլին հակառակ հանդես եկող որևէ մեկը գա իշխանության, Նիկոլան ինձ կանի, փող չի տազի, ասում էի ժողովուրդ, հասկացեք մի բան, Նիկոլը բոլոր դեպքերում դա չի տալու, բայց գոնե ունենանք մեկը, որ կարող է Իրանից անկախ, այսինքն կոնկրետ Նիկոլից անկախ հարաբերությունների մեջ մտնել մեր ռազմավարական գործընկերոջ, մեր հարավային հարևանի հետ և դրանով ապահովել անվտանգությունը Արցախի առանց Հայաստանի Հանրապետության։ Եվ ոչ մեկի համար գաղտնիք չի, որ այդ դրա համար, Անժելա ջան, դու լավ գիտես, մենք ընտրել էին կոնկրետ մարդ, որի հետ ես այցելեցի Իրանի Իսլամական Հանրապետություն, Մոսկվայի հետ շատ խնդիրներ լուծեցինք, եւ կարծեք թե այդ մարդը համաձայնվել էր այն գաղափարին, որ բայց շապատ ուրբաթից շուտ եկավ և ընտրվեց Արայիկ Հարությունյանը, և մարդիկ ում հետ կապված են։ Ես ոչ մի բան չեմ ասի, ես իհարկե ծառիծվել համաձայն եմ ձեր ասածին։ Հիմա տեսեք, օրինակ հայնական մեծ պատերազմի ժամանակ, միջև հայնական մեծ պատերազմը Ժուկովը առանձնապես հայտնի չէր։ Հա՞։ Հա, առանձնապես չնայած Խարխինգոլ եւ այլ եւ այլը, բայց Ժուկովը։ Պատերազմ սկսվեց, Ժուկովը Ստալինը հասկացավ, որ որպեսզի ես Եսիկ արդեն հասել էին Մոսկվայի մատույցները, որպեսզի կարողանա բեկում մտցնել, պետք են մարդիկ, ովքեր այլ մտածողություն ունեն, եւ վերեց Ժուկովին։ Բուդյոնի, Վարաշիլովը, Մարաշիլովը գնացին։ Մի կողմ առաջ եկան բանի, Ժուկովի նման մարդիկ։ Ժուկը, Ռակասովսկի, Բաղրամյան, մյուսները։ Հիմա, երբ որ պատերազմը ավարտվեց,
քարակի հերոս խորհրդանշական պատերազմը հաղթած Ժուկովին ուղարկեց Օդեսայի մարզ Կամանդուշի օկրուգը Ստալին։ Այդ ինքը հասկանում էր, որ այդ հզոր մարդ ու ուժեղ մարդը խաղաղ պայմաններում շատ վտանգավոր։ Հիմա տեսեք, պատերազմի ժամանակ մենք պաշտպանության բանակի համար ունեինք մարդ, որը շատ բաներ նախագծում էր, ինքը չուներ, գուցե շատերի կարծիքով համապատասխան հրթություն, բայց իր խարիզմայով կարողացավ շատ խնդիրներ լուծել։ Հետո եկավ խաղաղ շրջան, պարզվեց այս խաղաղ շրջանում այդ մարդիկ բավականին լուրջ իրանցից վտանգ են ներկայացնում և նրանցից մեկուսանալու, նրանց իշխանության գագաթից հեռացնելու հարց է առաջանում և տենց էլ վարվեցին, օրինակ Արցախի Հանրապետությունում կամ Դեռնային Ղարաբաղի Հանրապետությունում։ Խաղաղ ժամանակների համար գուցե այո, ուրիշ մարդիկ էին պետք, բայց հիմա նույնիսկ պատերազմական իրավիճակը և իրավիճակը շատ ծանր է և կյանքը ցույց տվեց, որ այն մարդիկ, ում վրա մենք խաղաղ ժամանակներում որոշակի խաղադրույք էինք կատարում, որևէ արժեք իրանցից որպես այդպիսի պատերազմական իրավիճակում ու էքստրեմալ իրավիճակում չեն ներկայացնում։ Ես կարծում եմ ժամանակն եկել է այդ մարդկանցից հրաժարվելու և ասպարեզ վերադարձնելու այն մարդկանց, ովքեր պատերազմական իրավիճակներում կարողանում են ամբողջ պատասխանատվությունը վերցնել իրանց ուսերը։ Արցախում նկատի ունեք թե Արցախում, առաջպես Արցախում, նորից Արցախից է գալու Հայաստանի ազատությունը։ Ես կարծում եմ բոլորի համար պարզ է, նույնիսկ եթե անուն չեմ տալի, շատերը հասկանում են, թե խոսքում մասին է։ Սպիտալի մասին եք ասում, ու մասին եք ասում, որ պիտի գա։ Որ զինվորականի մասին եք ասում, որ պիտի գա։ Որ պիտի գա, չէ, Վիտալիկը։ Ո՞ւմ մասին եք ասում, թողենք Վիտալիկը, ո՞ւմ մասին եք ասում Արցախում, որ զինվորական զինվորական մասին։ Ես կարծում եմ բոլորի համար հասկանալի, Անժելա ջան, թողեք այդ գաղտնիք վրա մարդիկ։ Չէ, ասեք, Արցախում զինվորական, ես մարդ, որ պատերազմի ժամանակ լուրջ դերակատար 88-54 թվականներին ունեցել ամենամեծ դերակատարություն։ Ռոբերտ Քոչարյանի մասին եք ասում։ Հիմա Ռոբերտ Քոչարյանը Արցախի չէ, հայր, մենք սպասում ենք ամբողջ Հայաստանով մեկ դերակատարու պիտի ունենա։ Հայաստանից Հայաստանի մասին չեմ խոսում, Արցախի մասին։ Բայց Ռոբերտ Քոչարյանի մասին եք ասում։ Հիմա ամեն մարդ թող մտածի ինձ, ոնց որ ուզում Անժելա ջան, հələ եկեք հա, բայց զինվորական զինվորականները, ով է Արցախում զինվորականները։ Ովքեր են եղել։ Մենակ չասեք Սամվել Բաբայան, հայտարարության անունը չտա, ուրիշ ես չգիտեմ, որտեղ իրան ինձ է հայտարարել, որ արդեն ես պարոն Բաբայան, ամաչում եմ, անը որ ձեր տարձեմ, ամաչում եմ։ Չէ, մի ամաչի։ Չէ, ամաչում եմ ու թողինք գնա հայտարարություններով։ Չէ, Անժելա ջան։ Ոխ հայտարարություններով։ Ուրեմն ամեն պատմական ամեն մի շրջան ինքն իրան նար է գնացել, ու ունի իր հերոս։ Գիտեք, հիմա տեսեք, ես մարդկանց հետ ճշնամացել եմ, չէ՞։ Մարդկանց հետ ճշնամացել եմ գիտակցաբար։ Հիմա մի հատ էլ այդ այլ մարդկանց խաթեր, այլ մարդկանց պատճառով։ Հիմա հասկանում եմ, որ այդ այլ մարդիկ ոչ միայն չեն կարողանում ապահովել իրանց անձնական վարկանիշը, սուպեր ավանտյուրիստա ու Նիկոլի բանի ձեռքի տակի չգիտեմ ինչ, այսօր գնա Նիկոլեստուն հանգիստ մամա։ Դրանք հիմա գիտեք հարցական է, ով է Նիկոլի ձեռքի տակի խաղալիք, ամբողջ քնթիրը սա է։ Հիմա ես մարդկանց անուններ կարող եմ տան, որ այդ ման մտածում է ազգային հերոս են, Արցախի հերոս են, որ ոչ միայն դարձել են Նիկոլի ձեռքի գործիքը, այլ Նիկոլի ձեռքի տրիապկան։ Բան չասեցի, բայց դա հիմա այդ տրիապկեքին, այդ չի նշանակում, որ ես միշտ էլ տրիապկա չի էլի։ Չէ, դե այդ դեպքում Անժելա ջան, տվեք մեկի անունը, ում վրա կարող եք դուք մարդիկ, որոնք իրաց երկրորդ եւ երրորդ նախագահները հետագից ունեն Արցախ հետ համ ես չգիտեմ, բայց հետագից ունեցող մարդիկ են նրանք, օրինակ ես չգիտեմ Լևոն Մնացականը ոնց իրանք դրսեւորի, դուք ավելի լավ իրանք գիտեք, ես չգիտեմ, որ բոլորին լավ գիտեմ, բոլորին լավ գիտեմ, հաստատ ավանդույթ, դրա համար ասում եմ ամեն մի ժամանակը ունի իր հերոս, չէ՞, այն որ հայտարարությունը, որ Արայիկ Հարությունյանը միջև հիմա դե հիմա որևէ մեկը, ազգային խայտառակ, որևէ մեկը, որևէ մեկը համարձակում է Արայիկ Հարությունյանի հետ կապված, դե դու ինչ է գեներալ գնդա, քեզ ուղարկեն կնդե պաշտպանության, այսինքն դե ծման դե որ գնամ, այնտեղ թե վախենամ Արայիկ Հարությունյանի, չէ, հիմա ձեզ գնացել եմ այդտեղ, լավ Անժելա ջան, քեզ ուղարկեն պաշտպանության, չէ, Անժելան իր գործն արում է, դժբախտությունը որ ամեն մեկը փոխանակի դրամա, քանի որ Անժելան չի կարա գնա պաշտպանության բանակի հրամանատար, եւ շատ վատ գիտի Արցախը, վատ ինչ իմաստով,
տեղանքը, բլուրները, բաները, փոսերը։ Դրա համար հարկավոր են մարդիկ, ովքեր շատ լավ գիտեն, ովքեր ժամանակին էքստրեմալ իրավիճակներով իրան ճիշտ են դրսևորել։ Կապ չունի, մենք այդ հատ մարդկանց սիրում ենք, չենք սիրում, ճշտամի ենք, ճշտամի չենք։ Բայց նա ավանտյուրիստ, անգրագետ ավանտյուրիստ մարդը այս ժամանակ իր ավանտյուրը առանձնացել է ապրինքը։ Չէ, Անժելա ջան։ Իսկ դրանից հետո Անժելա ջան, հայտարարական բան։ Անժելա ջան, ես ազգային հայտարարությունն եմ։ Արայիկ Կարությունյանին հավասար։ Ուրեմն ես նորից եմ խնդրում բոլորը։ Սասուն Միքայելյանին հավասար։ Տեսեք, ես երբ որ ինչ-որ մեկի մասին կարծիք եմ հայտնում, ես այդ մարդկանց ինքան լավ գիտեմ։ Բայց գիտեմ։ Ինքան երկար եմ շփվել։ Բայց գիտեմ դրա մասին։ Կենսագրությունները գիտեմ։ Ցավոք սրտի Անժելա ջան, քո մոտ քո հայտարարությունները, արտահայտությունները շատ ավելի էմոցիոնալ է, քան հետո գնաց ծառայես Նիկոլին, Անայի, չգիտեմ, բան հետո գնաց։ Այ ես կուզենայի, որ մենք միասին Անժելա ջան, մենք պարզենք, ով ծառայեց իրականում։ Հա, չէ, հիմա ինչու ծառայեց։ Կոնկրետ իրա մասին ենք խոսում, որ ավարտել։ Չէ, ես կոնկրետ ոչ մեկի անունը չեմ ասում։ Դե, ես եթե ասեմ, չէ, սա անունս չեմ տալու։ Լավ, իրա հետ է գլուխ չունենք, ասում որիշտ։ Ուզում ասել ամեն մի հետաքրքիր կերպարներ։ Չէ, ամեն մի պատմական ժամանակաշրջա։ Ես դու գալիս եք, թուրքերը ինչքան են ակտիվանում ամբողջ ժամանակ։ Ոչինչ, թուրքերը հասկանում են ես ինչու։ Թուրքերը գիտեն իրականից են վախանում։ Դե դրա մասը ասում էլի, դե դրա համար Անժելա ջան, մենք պետք է կարողանանք ունենալ հետեւյալ, ես կարծում եմ, տեսեք, Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան գնացին Լևոնի հետ նստեցին ընդհանուր սեղան, որտեղ բավականին լուրջ խնդիր կա, եւ այդ լուրջ խնդրի լուծման համար նույնիսկ Քոչարյանը իր հարցազրույցին եւ նաեւ Սերժ Սարգսյանի իր անդրադարձի մեջ իրանք մեր նման էմոցիոնալ չարտարվեցին Լևոն Տեր-Պետրոսյան։ Հիմա մենք էլ պետք է մեր ժամությունները, մեր էմոցիոնները։ Եկեք ասում ազգովիկի գնանք կապիտուլացիա ստորագրենք, ազդենք։ Ես արդեն այդ ֆորմատից դուրս եք, այն ուրիշ ֆորմատ մտա, պետք է հասկանանք եւ կարողանանք ճիշտ գնահատել իրավիճակը եւ տալ մարդկանց անուններ, ու մենակ անունից ու իր ֆիզիկական ներկայությունից շատերը իրանց շալվարները թրջում են։ Ճիշտ է, դա էի, բայց այս ժամանակ։ Վեր, հիմա էլ է լինում։ Շատ էս բան։ Կտեսնեք որ կլինի։ Կտեսնեք որ կլինի։ Գիտեք, բաներ կան, որ դուք շատ լավ գիտեք, չէ՞, ես դատվում եմ մարդկանց հետ։ Դատվում եմ բառի ֆիզիկական իմաստով։ Բայց ես իմ մեջ կարողանում եմ ուշ գտնել, եթե պատմական այս ժամանակաշրջանը պահանջում է Լուսաուքի Մարուխյանը, ես հիշում եմ իր հարցազրույցներից մեկը, երբ որ իրան հարցնում էին Լևոն Տեր-Պետրոսյանի հետ համագործակցության մասին, երբ որ Լևոն Տեր-Պետրոսյանը իր հետ իրան արտաքսել էր Հայաստանից, ասեց Հանուն Հայաստանի եւ Հանուն Հաղթանակի Սատանայի հետ էլ անհրաժեշտ լինի համագործակցել, ես կամ։ Դե նախ նախագահները գնացին տեսան, էսի Սատանային։ Չէ, բայց էլի պատրաստ են համագործակցել։ Բայց տեսած Սատանան էլ իրանից գլուխ չի անում։ Մտածեցի, որ Սատանան ցանկացած մեկի հետ, ով մեր նորագույն պատմության մեջ ունեցել է իր դերակատարությունը, պետք է պատրաստ լինենք այդ մարդկանց հետ համագործակցելու։ Եվ երբեմն ուրանալու, նաև մոռանալու նրանց, ում կուրորեն պաշտպանել ենք չիմանալով, որ իրանք ավելի մեծ դավաճաններ են։ Կամ նրանց մասին իմացել են։ Ազնիվ ենք եղել։ Եթե մեր ազնվությունը Հավայանի պաշտպանել են, Հավայանի անձը։ Մեր ազնվությունը հայրենիքի միջոց ու թեթև։ Ես հանդվում եմ, որ իրան վստահեցին դուք ո՞ գիտեք 2 տարի ինչ էի անում, մտածելով որ։ Դրա համար ասեմ։ Բայց նրանց հետ դու ավանտյուրիստ ես։ Չէ, չէ։ Ես Ես անում չեմ տվել։ Չի գիտեմ ինչի կենտրոնացած Սամվել Բաբայանի վրա, բայց կյանքը ցույց կտա, որ շատ բաներ ենք պիտի նորից վերագնահատենք, վերադասավորենք։ Պարոն Բաբայանի քո հայտարարեք ձեզ։ Իզուր, իզուր, իզուր։ Հայտարեք ձեզ։ Դրա փոխարեն կարելի է գնալ, կարելի է գնալ նստել, հետը զրուցել։ Ո՞վ է զա։ Շատ հարցեր լուծել։ Ոչինչ, Անժելա ջան, ես դες մենք հիմա իրար հետ դատում ենք, բայց ես եթե չեմ մերժի, այնինչ Իմ հարցով քրական 7 էպիզոդներից մեկը կապված է պարոն Բաբայանի հետ։ Ինչ թեմա է Բաբայանի հետ։ Նույնն էլի, նույն քրական գործն է, տարբեր չի։ Չէ, կամ ոչ, բայց քան ձեզ պաշտպանել է, ես չգիտեի դրա մասին։ Չէ, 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 նորմալ է, նորմալ։ Պաշտպանել եք իրան այդ 2-3 տարուց։ Նորմալ է։ Ինչ հայտարարություն։ Դրան կապ չունեն։ Ասել Մարուխյանը ցանկացած մեկի հետ կարելի համագործակցել անուն Հայաստանի ու Արցախի պետության, իսկ այսօր Են մարդիկ, ովքեր կարող են Արցախի արդյուն որոշակի ծրագի առաջ քաշելու այդ ծրագիրը առաջ տանել, հավատացեք դրանք 1, 2, 3 մարդ են
եւ մենք պարտավոր ենք ստիպել, որ այդ երեք մարդիկ անկախ իրենց անձնական միմյանց նկատմամբ վերաբերմունքից նստեն ընդհանուր սեղանի շուրջ, բայց դրանք այն մարդիկ չեն, ովքեր այսօր Արցախում որևէ իշխանություն ունեն, դա էլ ասեմ։ Երկրորդ կետը որն է, ասում է բանը զրո կարգավիճակ, զրո, հա, դե իրավոր, հիմա տեսեք, այդ զրո եւ ինչ կարգավիճակ, այսօր մեր կուսակցությունը հայտարարություն է արել Կապված Դոնբասի, Լուգանսկի, Զապարոժեի եւ ուրեմն Քերսոնի բանի վերաբերյալ, մարզերի վերաբերյալ։ Հայաստանում որևէ քաղաքական ուժ կամ քաղաքական անձ մեր ռազմավարական գործընկերոջ հատուկ գործողությունների հետ, այդ ռազմական գործողությունների հետ որևէ հայտարարություն չի արել։ Հայկ Բաբախանյանը չի արել։ Հələ մենակ մեր կուսակցությունն է, որ պաշտոնական հայտարարություն արել է։ Հիմա շատ կարևոր է, մենք հստակ ենք ասում, այս պարագայում Ռուսաստանը ճիշտ է, Ուկրաինան ֆաշիզմ է ծնում, այդ մարզերն ու այդ երկու չճանաչված հանրապետություններն էլ Ղարաբաղի կարգավիճակ են, չնայած Ղարաբաղից մի 30 տարի հետո։ Բայց եթե իրանց ճանաչել են նույն թեզի հիման վրա, դի ճանաչեն նաև Արցախը, ես դրանում որևէ կասկած չունեմ, եւ հիմա էլ պաշտոնապես ասում եմ, երբ որ Ուկրաինայում Ռուսաստանի դաշնությունը կարձանագրի հաջողություն, իսկ ես դրանում չեմ կասկածում, իր ուշադրությունը սևեռվելու է միգինացիայի ու անդրկովկասի վրա։ Եվ մենք ստեղ եւ ասելիք եւ անելիք դեռ ունենք։ Եվ ինչի է Ադրբեջանը այսքան շտապում մեր Էրատոյի ամուսնուն ստիպում շուտ գնալ այս պայմանագրերի ստորագրմանը, որտեղ շատ լավ են հասկանում, որ եթե Ռուսաստանը Ուկրաինայի ֆաշիզմի ճնշման հարցերում հաջողություն ավարտեց, հաջողությամբ ամենից անդրադառնալու Անդրկովկասին, որտեղ թե Թուրքիան, թե Ադրբեջանը բավականին լուրջ խնդիրներ են ունենալու, եւ որևէ մեկը թող չկասկածի, որ ոչ միայն մենք վերադառնալու ենք Արցախյան նախկին դիրքերին, այլ շատ ավելի առաջ ենք գնալու։ Գեցի։ Սա միանշանակ, ես դրանում չեմ կասկածում։ Դրա համար եմ ասում, շատ բաներ, այն որ ավանդական իրավիճակներում կարելի է քննադատել, հայուել, չընդունել, պատերազմական իրավիճակը գալիս է դրանք փոխելու։ Երրորդ կետը ինչ էր ասում, միջանց։ Միջանց կլինելու է։ Չէ, դրանից առաջ էր ասում դեմարկացիա, դելիմիտացիա 19-ը։ Չէ, հələ։ Լավ։ Հա, լուծում, կարգավիճակ, միջանց։ Միջանց կլինելու է։ Եվ այդ միջանցքով մենք կապվելու ենք մեր հույսային ռազմավարական գործընկերոջ հետ, Ռուսաստանի Դաշնության հետ։ Բայց այդ միջանցքը չի լինելու Զանգեզուրով դեպի Նախիջևան, այլ ուրեմն մեր պատմական հողերով դեպի Ռուսաստան։ Այս միջանցքը լինելու է։ Այո, միանշանակ, որտեղ այդ միջանցքը, որ պիտի անցնի Գանձակով, մյուս տեղերով, ես կարծում եմ իր պատմական դերը պետք է կատարի։ Ընդհանրապես խորհրդային միությունը ինչ որ առումով սխալ էր հանրապետությունների քարտեզները գծել, որպես հիմնական, հա, մեծ եղբայր, բոլոր հանրապետությունները պետք է կապ ունենային ուղղակի ցամաքային Ռուսաստանի Դաշնության հետ, մեկ, եւ բոլոր պետությունները պետք է ելք ունենային դեպի կամ Կասպիսով, կամ որևէ օվկիանոս, կամ Սևծով։ Հայաստանը պետք է այդ երկուսն էլ ունենա։ Հիմա տեսնենք դա երբ կլինի, բայց ես վստահ եմ, որ դա լինելու է, եւ միջանցք դեպի Ռուսաստանի Դաշնություն, եւ կապ կամ Կասպիս կամ Սևծովի հետ։ Սա էլ պետք է, մենք իրավունք չունենք այս օրակարգային հարցերը մեր ուրեմն բանից դուրս թողնել։ Հաջորդը դելիմիտացիա, եւ եթե ուշադիր լսում եք, այլևս Ռուսաստանի Դաշնությունը չի խոսում դեմարկացիայի մասին, խոսում է բացառապես դելիմիտացիայի մասին, այսինքն առանձնահատուկ քարտեզների վրա աշխատանքի մասին։ Դրա մասին հստակ հայտարարեց ուրեմն Ռուսաստանի Դաշնության նախագահ Պուտինը, եւ վերջերս էլ Ռուսաստանի Դաշնության արտգործ նախարարության խոսնակ Մարիա Զախարովա, որ այլևս միայն դելիմիտացիայի մասին է խոսում։ Իսկ ինչ մնում է 19-20 թվականի քարտեզները, ոչ, մենք առաջարկում ենք անդրադառնալ մեր թվագրությունից առաջ, Քրիստոսի ծննդից առաջ, առաջին հարյուրամյակի քարտեզներին,
Տիգրան Մեծի ժամանակների ում նկատիուն է կուսակցությունը այ ժողովուրդը թե կուսակցությունը թե մենք միասին ենք կարող ենք առաջարկել այդ չէ հետ ենք առաջարկել անդրադառնալ մեր փակրությունից առաջ առաջին 100-ամյակի վերջին 100-ամյակի ասենք Քրիստոսից առաջ քարտեզներին Տիգրան Մեծի ժամանակ տեսնենք ընդհանրապես Ադրբեջան կարթ է չկա։ Ինչու տասն հետ գնում։ Չէ։ Դե մի քիչ գնանք չկա այդ որտեղ։ Չէ, ամենալավը այդ այդ ժամանակվա քարտեզներն են։ 300,000 քառակուսի կիլոմետր։ Այդ ամենալավ քարտեզներից մեկն է։ Կանդրադառնանք այդ քարտեզին, ես դրանում նույնպես չեմ հասկացում։ Ուրիշ կետ մնացել է։ Դե 19-ը բան չէ, դա ասեցին, ու այնտեղ շանտաժի ինչ որ բաներ կա, էլի։ Էլեմենտներ կա որ Ադրբեջանը սկանեն կանի։ Ադրբեջանը գլուխը պատով կտա։ Բրավո։ Որովհետև մեր Հայաստանի Հանրապետության վարչապետ ունեն, չէ՞, Էրատոյ Ամուսինը։ Հիմա Էրատոյ Ամուսինն ինչ էր ասում։ Ուրեմն մենք փող ունենք, զենք հառել ենք։ Բայց մեր դաշնակիցը չի տոնում այդ զենքը։ Բայց դուք հասկացաք այդ զենքի հետ կապը։ Չէ, չէ, մի հատ անկեղծ ինձ ասացի, որտեղ մի 3 բան ասեց։ Սկզբում փող կար։ Ծախող չկար։ Հետո այն բանն ասեց, չէ, ծախող էլ չկա, այն Մելիքյանն էլ ինչ էր ասեց, չէ, հետո ասեց, չեն տալիս, չենք բերում։ Հետո բանն ասեց, չէ, բերում ենք։ Դուք ի՞նչ եք հասկացել։ Ասեմ, հետևյալն եմ հասկացել։ Ինչա կա, ասեք, էս էս վարունգները, խիարները, Էրատոյի ամուսնու գլխավորության։ 20 թվականի զենք են առել։ Ոչ մի ռազմավարական գործընկերությունից։ Ոնակ ասենք Հնդկաստանից։ Ասես սուտա, դեսպան ասես սուտա խոսում։ 20 թվականին, ես չեմ խոսում 22 թվականին։ Հա։ Էդ ինչ որ ասում են էս անասունները, վերաբերում է 20 թվականին։ Էս խեղճ դեսպանը հետո է նշանակվել, դեսպանի օրոք ոչ մի պայմանագիր չեն կնքել։ Հիմա 20 թվականին դուք փողը տվել եք, զենք առել եք։ Էդ 40 թվի զենքն է, որ մնաց։ Չէ, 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 էդ որ հիմա ասում են, որ 275 միլիոնի զենքի պայմանագիր են կնքել։ Դա 20 թվականին է։ Դա հիմա չի, պատերազմի տարին։ Բայց դա գոնե ճիշտ է, Պարուսյան։ Ասում են կնքել է։ Ամենադեպս իրանք մեր ռազմավարական գործընկերոջը, երբ որ նա շատ լուրջ առաջարկ է արել մեզ, ասել են, չէ, մենք այդ նույն զենքերից գնել ենք օրինակի համար Հնդկաստանից։ Ասել են ախեր Հնդկաստանի այդ հրթիռները մաքսիմում թռնում են 40 կիլոմետր։ Մենք թռնում ենք մինչև 300 կիլոմետր։ Այսինքն դες չի ասել է, դե մենք բան, մեզ այն կոմպակտ լավ բան է պետ։ Ու հետո թե մոռացել են պատրոն Դավիթն է մոռացել, ու է մոռացել, որ այդ չեն բերել։ Հիմա է եկել են հետին թնվով մեղքի ժորդին։ Ախր այս ապուշները այնքան ապուշ են, որ իրանք հայերեն մի բան խոսում են, չեն մտածում, որ տարբեր երկրների դեսպանատները դրանք թարգմանում ու արկում են իրանք իշխանություններին, ասում են, այդ ցավը տանեն։ Բան Նիկոլ Փաշինյանը ասեց, էշրություններ է դուրս տվել։ Հիմա սրանք նայել են, արա ասում են, լավ, այս մարդը ինչ է մեզանից ուզել, որ մենք չենք տվել։ Այն հիշում եք Հապկի 44-րդ պատերազմը, որ հոդվածնով են դիմել։ Այսական դիմել են ինչ-որ հոդվածով։ Ես ասում եմ, էլի շատ հստակ։ Անժելա ջան, շատ հստակ։ Եկել են Հապկի մարդիկ։ Այսպես սիրուն նստել են մերոց դեմ։ Դա ես ենթադրում եմ, կարդալով տարբեր փորձագետների ասած, ասել են, լավ, ձեր ցավը տանեմ։ Դուք ինչ եք ուզել, որ մենք չենք տվել։ Պարզվել է գրավոր կամ բա ոչ բան չեն ուզել։ Մտքում ա ուզել, դուք էլ ուզեցիք։ Հիմա ասել են, լավ, այս շրջաններն են, սա մեր 2, 3, 4, 5, 6, 7, այս նաև այս շրջաններ, Տաուշից սկսած, մինչև Ագարակ։ Ասել են, դուք կարաք մեզ քարտեզի վրա ցույց տալ, ձեզ որտեղ ինչ է պետք։ Այս մարդիկ չեն իմացել, որ նրանք այդ շրջաններ ունեն։ Ինչ է կա։ Չեն իմացել, թե այդ շրջաններում ինչի պակաս կա։ Չէ, չէ։ Ժամանակ են խնդրել։ Չէ, ժամանակ են խնդրել, բայց միջև սրան ժամանակ խնդրելը մեր ռազմավարական գործընկերը շատ լուրջ, շատ լուրջ ընկերներ։ Ոնց ասեմ, ես իրավունք չունեմ հիմա թվեր հայտարարել։ Այդ ընթացքում լուրջ մատակարարումներ է արել, շատ լուրջ։
Որ կարակ այդ որից էին ասում օթը փագել, գետի տակը փագել։ Արել են ու մի շաբաթ հետո եկել են ասել լավ ջոգել եք ձեր քարտեզի, որ մասում ձեզ ինչա պետք։ Չէ, քարտեզն եմ միացնում։ Ոնդ որ մենք ինչ ասել են, այդ ամեն ինչ ասել են օքե։ Եվ եւ որ զաս առաջի անգամ եկավ ստեն Նիկոլը փախավ, այն անվտանգության խորհրդի քարտուղարուի Արմեն Գրիգորյանը փախա։ Հիմա զասը նորից եկավ, արա ասեց, ախպեր, ես գալիս եմ, դուք թռնում եք։ Հիմա հետ եմ գալի, որտեղ այդ ինչ որ ասել է, պատրաստ է։ Մենք տալիս ենք էլի։ Ոսման չէ փախնում։ Բայց այս անգրագետները հիմա էլ ուրիշ բաներ են մոգում։ Ուրեմն Անդրանիկ Քոչարյանը իր մոտ հավաքում է մարդկանց, ով ամեն օր ասում է կորչի հապկը, հապկից դուրս է գալի եւ այլ եւ այլ եւ այլ։ Հավաքում են, մի 4-5 ժամ խոսում են։ Հիմա էլ էլի ասում է ժողովուրդ, մենք դեռ ցար չեն կրնարկի հապկից դուրս գալու։ Լովը ասում իջա, այ տխմարն է։ Դրա առաջինը ասեց։ Արա, եթե դուք հապկից դուրս չեիք գալու։ Գիտեք, չէ, հապկի կոմունակիցով է, Ռուսաստանի Բելարուսի հետ միության կոմունակից։ Բայց ի՞նչ է Լևոն Շիրինյան, Ազատ Արշակյան, Բանկան, եկան չի Իսագուլյանը։ Հələ, իրա Իսագուլյանի մուտքն էլ դժգոհ են, եթե սենց էլ միջան, իրանք էլ են ասում։ Չէ, չէ։ Հələ Իսագուլյանի մուտքն էլ բաց էիք, թույլ տայիք, որ ինքը ազատ կայնար տեղաշարժվեր Մոսկվա։ Թերա, այդ բոլոր խնդիրները, որ ձեզ մտահոգում են, այդ խնդիրները լուծել առանց որևէ պաշտոն ունենալ։ Ախր էս առաջարկնելը Արմենիան, Անժելա ջան։ Հիմա էս մարդիկ, ցածրեք էլ ասում են, լավ, էս ուզել եք այսքան բան։ Այ մարդ, եթե մենք էլ չենք տալի, Ռուսաստանը չնայած վիճակը ծաղ է, Ադրբեջանի բանը, Ուկրաինայի տարածքում ՆԱՏՕ-ի հետ պատերազմի ընթացքում։ Մենք պատրաստ ենք այդ ամինչը ձեր համար անում ենք։ Հիմա հա Պապիկյանի, ախր մեր եթե գնակ առաջնագիծը, դա էլ չես զում ասել, արա։ Բարո միշտ մեզ կմեղադրեն։ Անժելա ջան, խնդրեք թող այս մարդիկ ցույց տան դուք եթե առաջնագիծ։ Հենց 3 Ես շատ լուրջ զրույց եմ ունեցել առաջնագծի հետ կապված։ Դե։ Այսինքն դիմացը թուրքն է։ Նախ շատ արագ բոլոր ամբողջ աշխարհում ինչքան լավ տեխնիկա կարող եք պատկերացնել, մի քանի օրում իրանց ամբողջ այդ գիծը, սահմանագիծը կահավորում է։ Իրանք։ Այո։ Իրանք նախ որ դիրքը գալիս են անմիջապես։ Մեր օգետը ցածքում բացառապես ոչ մի աշխատանք չեն անում։ Բացառապես աշխատանք չեն անում։ Եվ դիրքերում տղաները մենակ ավտոմատներով, եւ որ ասենք այդ դիրքի պետք է ավտոմատ, չգիտեմ, մեծ տրամա չափի գնդացիրներ, գրանտավիոտներ, դրանոտներ, չգիտեմ ինչու ինչ, մարդիկ ավտոմատներով այդ ամենի դեմը կանգնած են։ Ախր դուք այս տորներ խոսում էիք բանակի բանի մասին։ Այդ տարեք ցույց տվեք մեզ։ Ոչինչ, թող մեզ այդ սահմանում խփեն։ Ինձ ու Անժելային Թովմասյան։ Վերցրեք տարեք, ասեք, այ Իսագուլյան, այ Անժելա Թովմասյան։ Դուք որ ասենք ասում եք։ Ասեք, ոչ մի բան չկա, արեք տեսեք, ոն չէ, ախր իրանք գիտեն, չէ՞ որ ես անգիր գիտեմ, եթե իրանք դիտանեն միտեղ։ Միտեղ է կահավորեն։ Կահավորեն ասեն այդան։ Ալիևի կզանգի կասեն դեռ մտողում։ Այ մարդ արխային ինձ պատրոն չի կբնի։ Ալիևի ասացին գոգուջ։ Կտենան որ այդ տարածքները որ մենք հետո գնանք կասենք չէ, մենակ էս դիրքը չէ, մնատել է դակ այս մի դիրքը։ Ու կբարձրեն դիրքում ոչ մի բան չկա։ Գիտեք, ես չեմ ուզում։ Դրա մասին հարկ հայտնի է, բա։ Հիմա մի բան ասեմ։ Ես որ դիմակայեցիք էս 13-ից սեպտեմբերի 13, 14, 15, 16, 17-ը բացառապես առաջին գծում կանգնած մեր զինվորի անվերության անձնազոհության 500 հաշմանդամ, հա, ամեն անգամ էսպես։ Ինչքան զո 400, բայց ինչքան։ Հիմա էլի թիվ ասեմ, էլի քրեական գործ կա հարուցել։ Էլի քրեական գործ կա հարուցել։ Հիմա ախր այդ դրանում էլ ազդի չեն։ Տեսեք, եւ Քոչարյանի եւ Սերժ Սարգսյանի ժամանակ անմիջապես անունազգաններով, բնակավայրերով տպվում էր։ Անասուններ տպեք։ Այդ տեսա նյութը, որ տարածել են ազերիները, որ գնդակահարում են այդ անմեղ երեխեքին։ Ոչ թե որտեւ երեխեքը կռվել չէին ուզում։
այլ ամեն ինչ փամփուշտ, ամեն ինչ բրծած էր։ Այդ տղեկը դիմադրելու ոչ մի հնարավորություն չեն ունեցել։ Հիմա լավ, այս մարդը ինչ է ուզում հայ ժողովրդից, կամ հայ ժողովուրդը, ես զարմանում եմ, որ հենց նոր հիմա ծնող կա, որ երեխեն անհետ կորել է, այսինքն ամսի 13-ից հետո երեխու հետ կապ չունի, բնականաբար հասովել է երեխեն։ Գալիս է սառած, հայացքը ոչինչ չարտահայտող, չգիտես էլ այդ ծնողին ինչ ասես։ Բալավ Նիկոլ, արա ինքնասիրություն չունեք, այ արա խփեք ձեզ ինքներդ էլի։ Մի թույլ տվեք, որ վաղա դա անի մեկ ուրիշ։ Արա ինքը, արա հանուն հայ ազգի, հանուն ժողովրդի, հանուն ձեր երեխեքի, ձեզ խփեք, արա։ Ինքներդ ձեզ խփեք, սատկեք, արա։ Թե չի հեռատում գրում է դարերի խորքից, պետք է արդան իրա մասի, ավանաման։ Բունկերի մասին պետք է արդան։ Բունկերի, բայց այն գրական է ամբողջ բանը, պարոն Սերգեյան։ Չէ, ոչ։ Ակա իրանական։ Չէ, գիտեք, այդ ախը նույնիսկ անիմաստ։ Երեք մեկը ճիշտ է գրի, ասում եմ դուք տեսնում եք, այս սորոսական փողերով ցրական ամբողջը գրում է հակառուսական եւ ոչ մի հակաթուրքական միտք ու բան, ոչ մի։ Հիմա տեսեք։ Փարք ռուս ժողովրդին իսկ բիլիոն անգամ կասեմ, բավջե որ մենք այսօր Հայաստանում ենք, դա դրանով պարտական ենք ռուս ժողովրդին։ Ո՞վ ինչ ուզում է Լենին պապիկին, Ստալին պապիկին, ռուս ժողովրդին, ո՞նց ուզում են ասեն։ Մենք պարտական ենք ռուս ժողովրդին։ Շատ ազգեր, որ այսօր աշխարի վրա իրանց ինքնությունը չեն կորցրել, գիրգրականությունն են, պարտական են ռուս ժողովրդին։ Հիմա գիտեք, ես քանից հետո ինչ որ մարդիկ կան, ես կուզեմ այդ մարդիկ, օրինակ, եթե այդքան տղամարդ է, որևէ հեռուստաալիքով, պետական, հրավիրեն ինձ ուղիղ բանավեճի։ Մենք խոսենք, տեսնենք այդ ինչի իման վրա են իրանք այդպես բաներ ասում։ Կոնե ես գիտեմ, չէ, հենց հիմա ռուսները, ռուսական պետությունը իր համար բավականին ծանր ժամանակներ է, ինչ է անում մեզ համար։ Տեսեք, Ռուսաստանում էլ բարձրաստիճան բավական պաշտոնյաններ շուտով կպատժվեն։ Գիտեք, մի բան կա, որ ընդեղ էլ ցավոք սրտի լիբերալիստներ կան։ Լիբերալիստերին մեր մոտ մի քիչ ուրիշ բառով են ասում, մեր եթերում ձեր։ Դա նրանց հարցերը արդեն լուծված է։ Ձեր եթերում երևի չի կարելի։ Արդեն իրանք շուտա։ Հիմա այդ լիբերալիստերը ընդեղ էլ կա։ Եվ ժամանակի սխալ են զեկուցել հենց Ռուսաստանի Դաշնության նախագահային շատ հարց։ Որ ճիշտ զեկուցածներ Չուբայսի ինչ գործունեի միջև։ Ու դրա համար հիմա շատ խնդիրներ այնտեղ ցավոք սրտի փոխանակ լուծվել մեկ օրում, մեկ ամսում դեռ բացական արդյունքներ է տալիս։ Ոչինչ դա էլ կողմի եւ Կադիրովի, Ռամզան Կադիրովի դամակը, Ռամզան Կադիրովի դամակը Պուտինին կամ երեք Մարգարիտա Սիմոնյանի ելույթը Սալավյովի մոտ, եւ որ շատ բաց տեքստով շատ բաց բաներ են ասում։ Հիմա մենք այդ առումով էլի միմյանց հետ ազնիվ լինենք։ Ես նույնպես եմ գրկնում, բացի Նիկոլ Փաշինյանից ու նրա ոմակից, Անժելա ջան, բեկ-բեկ ինչ չեն հասկանում ինչի համար։ Ասում են, դե Գառնիկ, դու սրան հայրել ես, սրան քրֆել ես, սրան ծեծել ես, այս մեկը քեզ է հայրել, քեզ է ծեծել, եւ այլեւան, չնայած այդ մեկը չի եղել, երբեք։ Բա ինչի հիմա դու պատրաստ ես իրանց հետ արած ընտրել։ Հասկացեք, մենք երկրում հիմա ունենք մեկ գերագույն գլխավոր ճշնամի։ Այո։ Դա Նիկոլ Փաշինյանն է ու նրա ոմակը։ Ով իրանց դեմ է, ես իրանց կմոռանամ իմ անցյալն է, իրանց անցյալն է, իմ արած սխալներն է, իրանց ասած սխալներն է։ Չերչիլ ու Ռուզվելտը ի՞նչ արեցին։ Չգնացին ես իրանց սատանայից Ստալինի հետ։ Արա Ստալինը կարքին տղա է։ Հա, չէ, պարզ է, բայց երկուսն էլ սատան է։ Հա, դե հիմա։ Հիմա։ Եկեք միավորվենք, մի վախեցեք։ Արցախում էլ թե Արայիկ Հարությունյանը, հա, թե Վիտալի Բալասանյանը, ինչի մեջները գոնե 1 միլիարդերորդական գրամի չափ հայնասիրություն մնացել է ամբողջությամբ թուրքացած, չէ՞։ Որա նամուս ունեցեք։ Պրոստը նամուս ունեցեք։ Ձեր թուլեկի մեր կոպեկ փող աշխատելու կամ ձեր սիրուհիների մեր կոպեկ փող աշխատելու համար։ Ո՞վ ավարտի։ Հայրենիք մի ծախեք, արա։
հետո վահայրենիք ծախելու։ Մենք դες քաքից մարդ սարկեցինք ժամանակին։ Քաքից մարդ, այդ ես եմ արել։ Ora mi stipek eli vor menk stivatsel enk menk asel vor arjort mes kenerek vor Բանը Սարգսյան, նաև այսպեսի մի առաջարկ կա, երկու առաջարկ, ձեր կարծիքն եմ ուզում լսել, որ ազգակործան պատվասին միջանցք տան գնահատմանը տարարժե թե չէ։ Ումը դե տողա արխային տվեք այդ հումանիտար միջոցը։ Ճիշտ է դա, այսինքն ասում եմ, բոլոր ճանապարհները դեր տանել են դեպի բան, համապատասխան տեղ։ Բայց ես մարդը ասեմ, հիմա միայն իր անվտանգության, դուք համաձայն եք այդ կարծիքի հետ, միայն իր անվտանգության հարցեր լուծում եւ դիմացը ինչ կա, տատատա մի քիչ ձգի իր անունը։ Ինչ ուր է գնալու։ Հավատացեք։ Դե, չգիտեմ, վերջում ուր է գնալու։ Հիմա ասես, եթե գիտեք ինչ, սա էլ հանձնում չէ, փաստորեն, այս կամ ինչքան նահանձել հիմա։ Էս է եղել Սևաններ, ուրա փակնելու։ Ոչ մի բան չի կարա հանձնել, ոչ մի տեղ չի փակնելու ես մեկ։ Մեկ էլ Ալիևի։ Ի՞նչ է միջանցքը։ Ալիևի դեպքում։ Միջանցքը հումանիտար ճիշտ է, Նիկոլին, թե չէ։ Արխային տվեք, գնալու տեղ չունի մեկը։ Բոլոր միջանցքերը տանել։ Հիմա արեմ մտա մետ է խաղում զուտ դրա համար, որ արեմուտքը Սարգսյանն ու նա դեռ չի ընկյուն իրան տալ։ Ես ուզում եմ հետեւյալ առաջարկ անել։ Օրինակ մենք ուզեցել ենք Հայաստանի ազատության գաղտնի բանակը, չէ՞, ասալ։ Ասալայի տղեկը, Լիզբոնի հրաշ տղեկի հետնորդները ուր են։ Իարդեն մեծ մարդիկ են իրա։ Չէ, հետնորդները։ Հա, հետնորդները չգիտեմ, բայց իրանք։ Հիմա ես առաջարկում եմ Ասալայի տղաների։ Ցավոք շատի մեր իշխանությունները երբեք չհասկացան, որ այդ կառույցը մեզ անչափ պետք է։ Եվ նաև հայապական դաշնակցության Լիզբոնի տղեկի իրավահաջորդները Ալիևի ոչ մի ժառանգ, ոչ մի տեղ իրան ապահով պիտի չզգա։ Հիմա ես կարծում եմ Ալիևի երեխեքը պիտի գերավարված լեին եւ դրանք փոխանակվեին մեր գերիների հետ։ Այո։ Իսկ դա անելու հնարավորություն։ Ճիշտ, հետո ասեցի։ Եվ Ասալլան ուներ։ Միջայլով Մոսկվաներում, ես իմ Լոնդոններում իր աղջիկը չգիտեմ, ճիշտին ասեն հիմա։ Դրա հնարավորությունը եւ Ասալլան ուներ։ Եվ հայ ապական դաշնակցության մարտական թևը։ Ես կարծում եմ, որ այդ կառույցները պետք է աշխատեն։ Աշխատեն ինքնուրույն, աշխատեն անկախ։ Որտեղ որ իրանք հայկական ցեղասպանությունը մոռացված էր, իրանք իրանց ոչ թե ահաբեկչական, այլ հիշեցնող գործողություններով թուրք դեսպաներին ստեղնդես սատկացնելով ստիպեցին, որ աշխարհը դրա մասին խոսա։ Հիմա Ալիևը պետք է հասկանա, որ իրա միլիարդները թալանած նավտադուլը, ոչ էլ Էրդողանի միլիարդները, իրան ժառանգներին, իրաց պետք է առանց սերունդ թողնել ուղղակի։ Ես Ասալայի եւ մեր հատուկ ծառայությունների վրա էլ կարելի է զարմանալ, գիտե՞ք։ Հարկավոր է թեմաներով աշխատել։ Որտեւ ի՞նչ է նշանակում արա։ Նա մեր գերիների նկատմամբ նման դաժանությունները մեր գերիններին սենց պահել տանջա տանջամա անելը։ Հիմա ինչ պիտի Ալիևին տանիքը։ Մաս կտրատել է շտաբի։ Երևան Ալիևան ազատ մանգա աշխարհում է։ Ինչի՞ ամա։ Իսկ մեր կառույցները եթե այդ որոշեն, ապա նրանց դեմը խաղ չկա։ Եվ կտեսնեք ինչ աուսարսապ կտարածվի, Նիկոլն է քաքի այսօր տակը։ Բայց ի՞նչն են չանենք, որ Ալիևը կրկնակի քաքի։ Ոնե մեր մի անգամ քակածով քիչ կլինի։ Այդ նույն Ասալլան եւ նաեւ մեր մյուս ռիժարու կառույցները պետք է մտածեն նաեւ Հայաստանի դավաճանների մասին։ Ո՞վ է դες հայրենիք ծախողը, հայրենիք հանձնողը։ Ո՞ժ մեն ապրի։ Նա թե հայրենիք կրողների ձերբակալի։ Ես ոչ մեկին, ոչ մեկի անմեղու ցանկախավարկածի չեմ խախտում։ Ոչ մեկի նկատմամբ բռնի որևէ բան։ Բայց մենք ունեցել ենք կառույցներ, որոնք ժամանակին հրաշք թայլատին սպանողին որևէ հայկական դատարան կարող է դատի, երբ որ բան Գերմանիայի դատարանը ազատեց։ Այդ մա թայլատներ շատ կա։ Քեզ մա թայլատ Հայաստանում կա, հələ մի հատ է գլխավորն է, բայց մյուսները նույն թայլատը Էրդողանը, թայլատը Ալիևը, թայլատեն իրանց զավակները։ Բաուր են Սողոմոն Թեհլերյանները։ Երիկելա բոլելավ մեզ։ Արա վախեցած մարդ է, հրապարակում է այդ հին կետից, Անժելա ջան, մի բաներ նշանակում։
Te ոնց են քաքե տակները։ Այո, փարշի։ Որտեղ բանակի էր, բան նախարար նշանակել են մեկին, որը փորն է ուռացնում։ Այդ մարդը չի կարա բանակը զորացնել։ Իզնեն հետը։ Եվ վերջին հարցը համառոտ, հա, կարծում եմ։ Տեսեք, պարոն Սագիլյան, ես կարծում եմ վերջին դեպքեր զարգացնել ամեն ինչ թողել արդեն պարզ է, որ անհետեցություն է սահմանադրական ճանապարհով, չգիտեմ ինչ, ինչ, ինչ։ Մենք տեսանք, որ առնվազն 3-4 անգամ ինքնաբուխ է ցասումը մարդկանց, դե բնական է, չէ՞, 12000 է զինվոր, 10000, 50000 անօթևան, հայրենիքի մեծ մասը եւ այլն եւ այլն։ Այդ մեկը էլի է Պորտգալում։ Արդեն ուշացումով մեկ անգամ ձախողվեց, երկրորդ անգամ 3 անգամ ձախողվել է։ Հիմա այսպեսի առաջարկա, որ պետք է ազգային կոմիտեն, համաձայնության կոմիտե կամ ազգային, չգիտեմ ինչ, գուցե կուսակցական անձինք, գուցե չգիտեմ, այսպես բան մարդիկ էլի, որոնք ճանապարհ են անցել, հետագից ունեն, եւ ինչպես հյուրերիցս մեկը շատ ճիշտ նկատեց, ասեց, գիտեք ինչն էր այս դիմադրության շարժման խնդիրը, երբ որ Իշխան Սաղաթելյան այդտեղից կամ վերևից մարդիկ խոսում են, ասում են, ներքևում կանգնած մարդիկ նախ եւ իրենց ինտելեկտով եւ համարձակությամբ իրանից բարձր են, մեկ, եւ երկրորդ, իրենք հասկանում են, որ իրական առաջնորդը ինքը չի։ Եվ եթե 30000 դուրս է եկել, 20-30000-ը միայն դուրս կգան ժամանակ, երբ որ իրական այդ առաջնորդը, որը պատրաստ է գնալ առաջին գից պայմանական, բարձր ինչ եմ ասում, եւ իր վրա վերցնել ու ասել ինքը պատրաստ է գնալ միջև վերջ, որ հերացնի սրան, այսինքն այս առումով էլ է սխալ տվել։ Հիմա արդյոք ճիշտ չի, որ այդ կոմիտեն ստեղծված լինի, որտեղ հաստատ ինչ որ մի պահի Պորտգալու է ցասումը, եւ այս ճիշտ այդ պահին հրճակվի ժամանակավոր, հա, անցումային, չգիտեմ, ոնց կուզենա, կառավարությունն է, խորհուրդ է, ինչ հերթակ, որ վերցնի իր ձեռքը, դու կասկածում ես, որ մի քանի ժամ ընթացքում եւ ԱԱՏ-ն եւ ոչ զինվորականները գալի են միանալ։ Դուք դրա միջով անցել եք, բայց այդ կամայնությունը չկարողացա նախորդ տարան աղոթելու։ Հիշում եք Ծառուկյանին, բանից է գնացին աղոթելու։ Հիշում եք, երբ էի առաջարկում նախագահների հավաք միասին։ Բայց դու գիտեիք, որ Լևոնը տենց ասում է։ Պլյուս 2 նախագահներ, պլյուս 2 վեհապարներ։ Ես էլ եմ առաջարկում։ Եվ քո եթերներում հաճախ այս թեման են քննարկում էին։ Ցավոք սրտի ժամանակ դեռ երկրորդ նախագահի օրոք, երրորդ նախագահի օրոք ես այդ ամբողջը առաջարկում էի, խնդրում էի, աղաչում էի, նամակներ էի տանում։ Ինչքան ուշացում։ Այս ժամանակ դա շատ դրական դեր կարող էր խաղալ, որ ցույց տա։ Հիմա էլի շատ լավ է, որ էլի վերջապես հավաքվեցին։ Բայց հիմա պետք է հասկանալ մի շատ կարևոր հանգամանք։ Հարկավոր է, որ իրանք առանց վախենալու, առաջադրեն ինչ-որ մեկին։ Այո։ Եվ չվախենա։ Այո։ Կազմեն ստվերային կառավարության ցուցակը։ Այո, եւ պետք է ոչ մեկ չնեղանա, եթե անգամ ասեցի, պարոն Իսագուլյան, դուք չնա դուք ամենաշատ անող հանձնեք, այդ ես կարող եմ հաստատել, չգիտեմ ով կարող է դա հերքի, եթե անգամ չլինեք, եթե մարդիկ այս պահին չնեղ սրտեն, կարևորը դա կայանա։ Այո, եկեք անենք սա, ախր շատերը մտածում են, եթե սա չէ, բաո, ցանկացած մեկը, եթե մեկը թիմով է աշխատում, Անժելա ջան, հավատացեք, թիմը եթե աշխատում է, բոլորը մեկը, որ կարողանում է միավորել, մեկը, որ կարողանում է միավորել, եւ մեկը, որ կարողանում է կոնկրետ արագ համարտակ ռիսկային գործողությունների գնա։ Դե հիմա այտենց մեկերը շատ կա։ Շատ չկա, ներչի։ Չէ, չէ, կա, կա։ Շատ չկա։ Ուղղակի հարկավոր է այս ձգտման մեջ, այս ցանկության մեջ լինել անկեղծ։ Հավատացեք, Անժելա ջան, կա։ Բայց օրինակ, գիտեք, անհավեստություն է, չէ, շատ դեպքերում թվում։ Մեր Էդգարը Իրան առաջադրեց, ասաց, ախպեր, ուզում եք իմ շուտ։ Սկսեցին ձեր առնել։ Ձեր չառան, ուղղակի Էդգարը մի քիչ քաղաքական պրոցեսներ, այդքան ռեալ չէր պատկերացնում, ինչը նորմալ է, բայց Էդգարը իր գործանումը եւ լավ է։ Հա։ Եկեք դա էլ ասենք, նայել ասենք նայել։ Ես էլ միլիոն անգամ ասեմ, ես պատրաստ եմ ստանձնելու։ Ու շատերը Վազգեն Մանուկյանը հայտարարել է, Ռուբիկ Հակոբյանը հայտարարել է, միստը ախր բավական է, մարդը հայրենասեր լինի։ Եվ այդ կարգի խնդիրները շատ արագ կարելի է լուծել։ Եկեք այդ հարցերում միաս նկատմամբ հանդուրժող լինենք։ Անժելա ջան, դու շատ լավ մարդ ես, բայց մեկ-մեկ զգում եմ, որ դու ես էմոցիոնալ, ում որ ինչ-որ ժամանակ քննադատել ես,
Ասպես չէ, մարդ էլ չի կարա լավել, չէ։ Օ, էլ գնացիք Սամվել բաբա։ Բայց ես արուն ազգարուն չեմ տվել։ Բայց ինչ է եղել, բարի ձեզ, պարոն Բաբայան, ես ակնստի կնակված, օ, ուրը լալան գազում։ Չէ, բայց ես արուն ազգարուն դուք եք տալի, չի գիտեմ ինչ եք կետրած Սամվել Բաբայանի վրա, բայց ոչ մեկը մինչև 94-95 թվականները, որ ասում է իր կոմանդուիչ չի, սա հսկաց թե ինք անում։ Էլի սկսեցի, հիմա էլ կպատմեմ, ինչ ավանտյուրիստը ինչ էր արել։ Հասկացանք, այն 20 քանի տարեկանում մեջը ազգային ինչ-որ պորտկում ա եղել եւ ավանտյուրը ա եղել։ Իդեպ, այդ իր ավանտյուրիստական։ Հիմա ես անուն չեմ տվել, դուք եք անուն տալի։ Դե մտե ուրիշ։ Բայց ասում եք, բան է։ Ուրիշ անուն չգիտեք։ Բա, ասում ուրիշ ավանտյուրիստի անուն չգիտեք։ Բացի Վարդան Մամիկոնը։ Լավ։ Չէ, ես տեսեք, ես լանում չեմ տվել, դուք ինքներդ եք անդադարձ։ Բայց ես բան չկա, որ ես մեկին անդրեմ այսպես կամ այնպես։ Հիմա ես Էդգար Ղազարյանով ասում եմ, ճիշտ է, հետո հասկացա, որ քաղաքական process-ների մեջ այդ ճկունությունը չունի, ճիշտ շեշտադրումներով չի առաջնորդում, ինչա ասում եմ։ Ղազարյան ջան, դու գիտես, չէ՞, որ ես ոչ վախ ունեմ, ոչ էլ որևէ մեկից կախում։ Ես եւ հայերում եմ, տեղ եկած տեղ ընկերանում եմ, տեղ եկած տեղ, որտեղ ես ճշմարտությունը ամբողջությամբ Բանջի չեք ասում։ Իմ առավելությունը դա է։ Բանջի չեք ասում են։ Դու ինձանից բացի։ Որ բանը մի օր։ Անժելա։ Կրակադիլան քորը ամեն սատանա։ Չէ, ինձանից բացի։ Ինձանից բացի։ Ինձանից։ Դե ներողություն, ինձանից բացի։ Որը մեկը Հայաստանի Հանրապետությունում Արցախ համարձակվել է Սամվել Բաբայանի ասել որը բանը։ Ես իշքան։ Չէ, դու հա։ Դու սարի ասել էլ կարաս ասես, դաժե։ Բայց որը մեկը Քաղաք կան դուրսից ռազմական։ Չէ, բաբայանը ես իմ ինչա։ Չէ, ռազմ համարձակ չի հարցնում։ Ինչի՞ չես ասում։ Որ մեկի անմտուր որ համարձակվել է բանասը։ Այստեղ վերեմ Սոնային ինչ ասես։ Այս Սոնար հա կանաց մի վեր արա։ Այդ մարդը ոնց որ ես կանաց սիրում եմ ու կանաց նկատմա ոչ մի բան չունի մտածում։ Դա դրամալ բունկերից դուրս չէ գալիս։ Հա, կանաց սիրելը ի՞նչ ված բան է։ Հիմա տես Որևէ մեկը համարձակվել է, ինչ որ բան ասի։ Ո՞ր մեկի անունը։ Այսինքն դու կարծում ես Սերսաքսյանը Սամվել Բաբայանից վախենա, կարող նստացրել։ Էլի, կար Սերսաքսյան, ես ասել եմ Սերսաքսյան, Սամվել Բաբայանը ես չեմ տվել, չէ։ Բոմբասին եք հարցնում։ Ես անմազգանում դու ես ասում, ես ընդհանրապես որ ասես Սամվել Բաբայանը, Սամվել, յանի Սամվել Բաբայանը կիմանա կինոյի տղայ այստեղ իր մասի խոսում են։ Դա դե ողքեորվելու այսօր գնա խմի։ Չէ, այսօր գնացել է Ղարաբաղ ամսի 5-ին։ Արցախում մեծ հարավակ ունի։ Աստվածի, մեծ հարավակ ունի։ Ես քերջ Արցախի գլխին ինչ եմ վերում։ Եվ Ռուբեն Բաբայանը գնացել այնտեղ ինչ աղոթ կանում։ Հիմա Սամվել Բաբայանը այն արայք հարցում։ Հիմա ավել լավ է Սամվել Բաբայանը թե Ռուբեն Հարաբաղը։ Վարդանա։ Ես ինչ են անում Արցախի գլխին։ Ես հարամ, մեկը պատերազմ է կրել։ Դե ի՞նչ, չէլի չգիտես ու՞մ։ Փողեշին է, ասում ի՞նչ տարբերություն։ Այ վայ վայ վայ։ Անժելա ջան։ Անձնական։ Անձնական չէ Սամվել Բաբայանին։ Հակակրակրելու համակրանքները Նիկո Ինչ ազնական հակակրակ է Անուն Հայրենիքի Կարող ունենա մեծ անձի նկատմամբ Ինչ Անուն Հայրենիքի պատրաստ են բաները ինչ որ բաներ անելու Բայց ոչ արկածախնդիր իրաց խայտարակած մարդկանցով Ուրեմն երբեմն փրկության միակ ճանապարհը արկածախնդրություն Չէ Հերոսի անունը ես դուր չեկա մի հատ նոր Հերոսի անուն ասեք ես կառաջարկեի Ես անուն չեմ տվել ես կառաջարկեի մեր հայտի հերոսների անունները տա ովքեր ֆիքտի կամ ես եմ գնալու Արցախ եւ փոխեմ ամեն ինչ հիմա նոր երոս եք գտե՞ք նա կարծա ես չգրա բայց մյա ուրիշ անունը եք տալիս ես անուն չտվել արու մեկի անունը տվել է սխալվեցի ժամանակին չեք սխալվել մեծագույն սխալ եմ չեք սխալվել ժամանակը գա եւ մենք միասին գնանք հիշում եք այն Արցախի են չքնախ տեղերը կգնան։ Է, Անժելա ջան։ Չէ, չեք սխալվել։ Է, Անժելա ջան։ Չեք սխալվել, բար Միսարգուլյան։ Է, Անժելա ջան։ Այս ժամանակ ասեցիք, հիշում եք, ասեցիք ինչի համար է Ռոբերտ Քոչարյանին բռնել։ Մեծագույն։ Ոչ մեկ չէր ասում, ասում էր, դուք ասում եք, սա աշխարհակաղակական մեծ process ասում։ Հիմա էլ եմ ասում։ Ձերբակալությունը հենց այնպես։ Հիմա էլ ասում եմ, հետեւյալը։ Մամեն Նիկոլյանին ձերբակալել էի, դուք իր այդ հարցերն եք, բայց ասում եք, սա ինչ-որ process-ի Մասը իմացեք ինչ են անելու արդյոք։ Դրա համար էլ ասում եմ, հիմա էլ եմ ասում։ Հիմա էլ դրա համար ասում եմ։ Մարտա մեկերը որքի ծառայեին Աստծուն, սկսել են ծառայել Սատանային։ Հիմա քանի որ Սատանային են ծառայում։ Գիտեք, դրանց պիտի ռադաներ։ Ռադաներ։ Դες մարդկաց ու մեզ քաքից մարդ եմ ծառայում։ Էլի սկսեցիք ինչքան սիրեցիք այդ բառը, մի ասեք։
Բայց եկեք այն ամենանի ճանապարհանցած մարդիկ, ովքեր ապացուցել են ամենուր հազարավոր մարդիկ։ Այո, ովքեր ապացուցել են։ Այո, Հայաստանը փորձադաշտ չի։ Դա փաստարկված ապացույց։ Այո, փորձադաշտ չի։ Մեկը գա, մի հատ եկեք տեսնենք այս ակլորի գլխին ինչ դնենք, դարձնենք ինչ։ Չէ, մենք դրա ժամանակ ժամանակ ունենք, ոչ մի փուճուր տեսեք հրիշքան է, բան չէ, մի հատ անցարացիր երկիրը չի ոչինչ, մի քիչ։ Անցարացիր երկրի ղեկավարն է երկիրը դարձնում, ինչ իսկ մենք այս փոքր հայրենիքս էս տալով գնում ենք։ Եկեք ովքեր որ ապացուցել են, բայց դու միք չէ, իրանք պետք է համարձակություն ունես, ինչու շատ վախ գտեն։ Մենք չենք ելի մեկ են նստենք ասենք խայտառակություն, դուք պատկերացնեք, ես մի օր նստեմ այդ մարդկանց ասեմ ինչ խայտառակություն եք, հասկացաք, չէ՞ ու։ Դա մի օր ասենք, թե դժվար։ Կասեք, կասեք։ Չեն անելու ինչ որ բա։ Ես վստահ եմ որ անել։ Անել անելու են, որտեղ այդ ճարճ չկա։ Այո, որովհետեւ այդ ճանապարհ չկա, ցասումը վստահ, հստակ լինելու է։ Այդ կոմիտեն ի՞նչ կոմիտե է, համերաշխության, փրկության, ի՞նչ։ Ի՞նչ փրկություն։ Կա հաղթանակների։ Հաղթանակների։ Հետագա հաղթանակների կոմիտե։ Հաղթանակների։ Այո, չեմ կարծում, որ մեր էլիտան այդ խեղճ ու կրակ է։ Իդեպ ազգային ժողովում, չգիտեմ, դու գնացել եք, թե չէ, ելույթ էին ունենում, հա, մեր այսպես ասած իրական էլիտան դիմադիրներ բան։ Մենք այնպես չէ, որ խեղճ ու կրակ մտքից զուրկ, որից զուրկ, մենք նաև դա ունենք, որ միսակրան, ուղղակի ի՞նչ նախանգարում, այդ երևի մի Վազգեն Սարգսյան, մի խիզախ ձեռք, մի հատ բան դիկտատուրի բանեստող այդպեսի մի ձեռք ավ այսպես, է որ ասեն Արամ Մանուկյանը, իմ ընկերուհին է միշտ հուշում, ասում է Արամ Մանուկյանը դիկտատուրան դրեց ու ասեց, այսպես պիտի լինի, ոչ թե բան։ Շատ լավ բնութագրիչներ եք ասում, որ հատուկ է որոշակի մարդկանց։ Այո։ Եվ այդ մարդիկ շուտով կհայտնվեն։ Իրանք պիտի հայտնվեն։ Չէ, եթե ավանտուրիստի մասին եք ուզում, այդ ավանտուրիստը դու գնա։ Չէ, չէ։ Խնդրում եմ ոչ մեկին չանվանարկել։ Չէ, գիտեմ ու մասին եք ասում։ Ես ասում իրական հերոսների մասին, ովքեր արձանագրել են։ Այո, իրական հերոսներ։ Որ մեզ այս մեծ հայաստան։ Որտե՞ղ իմ կողմից սարկված հերոսներ։ Որ մեզ այս մեծ Հայաստանն ու Արցախն են տվել։ Եվ կտան, կտան, եւ կտան։ Այո։ Եվ կգան նրանք, ովքեր նորից պիտի վերադարձնեն մեր հայրենիքը մեզ։ Դե բայց պոեզիայից մի բան ասեք, որ շատ բան ստացվեց էլ իրենց։ Իսա ռոմանտիկ ստացավ։ Ահա, երեք շատ լավ է, Լուսինեն քիշի, բայց չի ասի իմ, որ ես կրկնեմ։ Ահա։ Ինչը։ Շումյոթ հանճարեղ թողեր էր։ Հայրենիքի համար, այս աղջիկա համար։ Արժե մարդ։ Այդ ապուշ թողեր կա, չես, Եղամսարյանն է գործ բայց կռվի ինչի՞ նա դիմանը շատ ինչ-որ բաներ դա դա քեզ համար անուն հայրենիքի անուն քեզ գնար կռվեր ունեմ դե մեռնի ինքինը որ մի երկու օքի չունի որ իր համար պատրաստ են ինչ-որ բաներ անելու շնորհակալություն ես էլ եմ շնորհակալ բանիսագրա շնորհակալություն որ հետևում եք մեզ